Երբ մենք լույս աշխարհ են գալիս, հայտնվում ենք այս մեծ աշխարհի մի փոքրիկ անկյունում, որտեղ անսահման սեր, հոգատարություն և խնամք են տածում մեր նկատմամբ։ Անկյուն, որտեղ ներում են մեր բոլոր սխալները, անկախ դրանց մեծությունից, և ի վերջո անկյուն, որտեղ մեր հանդեպ ունեցած սերը պատճառներ չունի։ Այսօր մենք զրուցում ենք ընտանիքների մասին։ Եվ ինչպես միշտ իմ զրուցընկերը, իմ ավակ, հրաշալի ընկեր Սմբատ Շահնազարյանն է, ում ես հիմա ասում եմ բարի ողջույն։ Շնորհակալ եմ, բարի Թամարյան։ Ինչպես եք, թպետ վստահ եմ, որ միշտ եք։ Հրաշալի, ինչպես միշտ լավ։ Շատ լավ է։ Իսկ դու ինչպես եք։ Ես նույնպես լավ եմ, անչափ շնորհակալ եմ։ Ես վստահ եմ, որ մեզ համար, և իմ, և ձեզ համար մեր ընտանիքները, մեր կյանքի ամենամեծ ձեռքբերումներից մեկն են, և այսօր ուզում եմ խոսենք ընտանիքների մասին։ Համաձայն եք։ Իհարկե։ Ես ինքս կարծում եմ, որ ընտանիքային վայրն է, որտեղ հոգիները իրար շատ հարազատ են, մտքերը բավականին նման են, երբեմն խաչվող են, իսկ զգացմունքները ամենամաքուրն ու անկեղծն են։ Իմ կարծիքով ընտանիքը այն վայրն է, որտեղ իսկապես քո արցունքները սրբող մեկը գոնե կգտնվի, որտեղ կարող է գոնե մեկը սպիացնել քո չսպիացող վերքերը։ Ես էլ եմ կարծում, որ ընտանիքը այն վայրն է, որտեղ մարդ իրան զգում է ապահով, հանգիստ, հարազատ շրջապատում, և այդ ընտանիք հասկացողությունը կամաց-կամաց ոնցորդ է իրան նախկին դերը, դեմքը կորցնում է, բայց միևնույն է հայ ընտանիք, հայկական ընտանիքը միշտ էլ հրաշալի է։ Այո։ Դե, եթե այդպես, ուրեմն եկեք սկսենք հենց ձեր ընտանիքից, պատմեք ձեր ընտանիքի մասին, քանի երեխա ունեք, քանի թոր, արդեն նաև ծորներ։ Ես 6 երեխա ունեմ, հայրս երբ որ ինձ ամուսնացում էր, ասում էր 7 որդով սեղան նստեք, ես չհասնեցի 6-ը, հազիվ, բայց նաև ունեմ 13 թոր, առայժմս, երեխեք հիմար չեմ կար ասեմ առայժմս, բայց թորներ հիմար կարող եմ ասել դեռևս, առայժմս 13 թորնիկ ունեմ, իմ ընտանիքը իմ համար հրաշալի ընտանիքա, երեխեքս նույնպես, այսկ ես իմ ընտանիքից բողոքելու ոչինչ չունեմ։ Այո, իսկապես ձեր ընտանիքը մեծ, գեղեցիկ, օրինակելի ընտանիքը բոլորիս համար։ Շնորհակալ եմ, Թամարջան։ Ես ուզում եմ հասկանալ, որն է այն հիմնակարը, այն սկզբունքային հիմքը և հենքը, որ պետք է ունենա ընտանիքը, ավելի շուտ պետք է ունենա մարդ, որպեսզի ստեղծի ընտանիք, ամուր ընտանիքի հիմնակարը, որն է ըստ ձեզ։ Ամուր ընտանիքի հիմնակարը սերն է, եթե ընտանիքում կա սեր, այդ ընտանիքը շատ առաջ կգնա և կլինի շատերի համար օրինակ, բայց եթե սեր չկա, վերջը դրա շատ շուտ երևացող է։ Մենք մեր ընտանիքում սիրում ենք իրար, սիրել ենք, սիրում ենք այսօր էլ, մեր երեխեքին էլ, իրար էլ։ Տեսեք, դուք ասում եք սերը։ Ցավոք սրտի, վերջին ժամանակներս ավելի հաճախ ենք ականատես լինում այնպիսի դեպքերի, որ երիտասարդները իրար իսկապես շատ սիրում են, կարծես թե իրար հետ շատ լավ լեզու են գտել, և ի վերջո որոշում են ամուսնական ուխտի մեջ մտնել միմյանց հետ, բայց այդ միությունը ցավոք սրտի լավագույն դեպքում տևում է մի քանի տարի։ Այդ դեպքում ինչու սերը չեղով այն հիմնակարը, որ կարող են ընտանիքը ամուր դարձնել։ Ես իմ կարծիքը ասեմ, էլի, ես մեր ժամանակներում շատ չի, որ տեսնում եմ, իսկապես սիրում են իրար, որտև ընտանիք կազմելու համար մի հատ շարժառիթ կա հիմա, որը չգիտեմ, ասեմ հայկական չի, ասեմ ընտանիական չի, որտև չեն սիրում մեծերի հետ ապրել, կամ էլի բաներ, որոնք չեմ իմանում, բարձրաձայն եմ մի օր, չգիտեմ ինչ վիճակ կունենամ, բայց առայժմս իմ կարծիքով, էլի որ օտար շարժառիթներ են ավելի շատ, քան սերը, եթե բաժանում կա, սեր չկա։
Այսինքն իրական սեր չի լինում։ Չէ։ Այո, ցավոք։ Լինում է ժամանակավրեպ, կարծես թե սեր է։ Լավ, այդ դեպքում որն է իսկական սերը, հենց ընտանի կազմելու համար ինչպիսի սեր մարդ պետք է ունենա, իր դիմացինի հակառակ սերը ներկայացուցիչի հանդեպ, որ իսկապես հասկանանք, որ ամուր ընտանի կստեղծվի։ Ես երբ որ սիրահարված էի, ինձ ծեծեին մեկը սիրահարված էի։ Հիմա ծեծելու համար մարդիկ պատրաստ չեն։ Ուրեմն սիրահարված չեն։ Հետաքրքիր սկզբունք։ Այո, իհարկե, սերը զողություն է ախը, ինքնին այտենց չի, որ սիրում ես, քեզ ասեն ոչ, կդադարես սիրելուց, եթե դու սիրում ես, սիրում ես։ Այո, բայց ծեծեն սիրում ես, չծեծեն սիրում ես։ Ես ծեծը չեմ արդարացնում, բայց վերջապես։ Տեսեք, դուք ձեր խոսքում նշեցիք ավակների մեծ ընտանիքի հետ ապրելու շարժառիթը, եւ հետեւաբար իմեջ հարց ծագեց։ Լավ, արդյոք պետք է երիտասարդ նորաստեղծ ընտանիքը ապրի ավակ մեծ անդամների հետ ընտանիքի, որպեսզի իսկապես կայանա, թե ինքնուրույն եւ առանձին ապրելը ավելի է օգնում երիտասարդներին արա կայանալու։ Իմ կարծիքով ընտանիքում երբ որ մեծ կա, սա հատուկ օրհնություն է։ Մենք որ ամուսնացել ենք, առանձին ապրել ենք, ես 7 օր եմ մնացել Հորստանը, բայց զգացել ենք մեծի կարիքը, խրատի, վերջապես բաներ կա, որ մեծերը մեզ ուղություն են ցույց տալիս, իսկապես դենց է։ Բայց թե հիմա ինչի չեն ուզում մեծերի հետ ապրել, ես չեմ իմանում, բայց վատ է էսի, իսկապես վատ է։ Ես նորից ասեմ, մեծերը տան մեջ օրհնություն են, այ մարդ, մեծը չլինի, վերջապես մարդը սխալվում է, մեծը կարա ուղի։ Իսկ այսօրվա երիտասարդությունը, եթե անգամ սխալվում է, վիզել չառնու որ սխալվում է, էլ ուղելն էլ դառնում է մետեսակ անտեղի։ Ցավոք սրտի, այո։ Բայց ես պետք է ասեմ, որ կիսում եմ ձեր այդ միտքը, դեռ շատ երիտասարդ տարիքում, երբ նույնիսկ ամուսնացած չէի, այդ շեմին չէի այդ կարևոր գործի, ես միշտ երազել եւ ցանկացել եմ ապրել մեծահասակի հետ։ Միշտ պատկերացրել եմ իմ տանը մեծ տատիկ, մեծ պապիկ, եւ այժմ ես էլ ապտում եմ սկեսուրիս հետ, դա ինձ համար մեծ օրհնություն է։ Երբ ես գիտեմ իմ երեխաները ապահով են, տուն գնում են եւ տանը մարդ կա, դա ինձ համար արդեն իսկ մեծ օրհնություն է։ Մենք շատ ունենք տենց ընտանիքներ, որ մեծերին գնահատել գիտեն։ Դու ճիշտ ես, մենք քիչ ենք ապրել, ասեցի 7 օր, բայց նաև ես գիտեմ ընտանիքներ, որտեղ մեծերը, այսինքն եթե այդ մեծերը չլինեն, հարսը տղեն ոչ աշխատել կկարողանան, ոչ երեխա մեծացնել կկարողանան, այսինքն սա նույնն է, որ նշանակում է, որ մեծերը օրհնություն են տան մեջ։ Այո, հատկապես այս դժվարին ժամանակներում։ Այո։ Այո, այո։ Եվ հիմա ի վերջո եկեք փորձենք հասկանալ, ով պետք է լինի տղամարդ ընտանիքում եւ ով պետք է լինի կինը, կամ այլ կերպ ասած, ինչպիսին պետք է նրանք լինեն, որոնք են կնոջ եւ տղամարդու գործառույթները, հիմնական գործառույթները ընտանիքում։ Մեզ որպես ընտանիք խրատել են շատերը, բայց ընտանիքում ով առաջին է, ես չեմ տենց սահմանազատել էտի, որտեվ կա գործ, որ կնոջն է պատկանում, ես եմ արա երբեմն ու համարում եմ նորմալ է, կա գործ, որ կնոջն է ինքնանում կամ տղամարդին, այսինքն չպետք է ջոկես այդ գործերը ով անի, բայց ընդհանուր առմամբ ընտանիքի գլուխը հայրն է, բայց իրանք պետք է այնքան ներդաշնակ լինեն ապրելու, խրատելու, որտեղ մենք էլ ենք թերանում որպես տղամարդ, կանայք էլ են թերանում որպես, ուղղակի պետք է իրար նեցուկ լինել, իրար ներել, իրար սիրել եւ այտենց գնալ առաջ, այլապես ընտանիքը չի կարա ամուր լինի։ Այո, փող զիջումները, ներումները բնականաբար։ Իսկ ով ավելի շատ պետք է զիջի, տղամարդը թե կինը։ Դժվար հարց է։ Իսկապես շատ դժվար հարց է։ Մի կնոջը հարց տաս էդի, ինքը կասի տղամարդը, տղամարդին հարցնեն կասի կինը, բայց ես ընդհանրապես զիջող եմ,
Ընդհանրապես, ասենք, ես կարող եմ երեխուն էլ զիջեմ, կնոջն էլ զիջեմ, բայց երբ որ զգամ էդի դառնա սովորություն, մի քիչ կվերանայեք։ Այո։ Այո, արդեն կվերանայեք։ Հետաքրքիր է շատ։ Լավ, այդ դեպքում տեսեք, ասեցի, ով պետք է զիջի։ Իսկ ինչպիսի բնավորության գծեր, հստակ բնավորության գծեր պետք է ունենա տան գլուխը, տղամարդը, եւ ինչպիսին պետք է լինի կինը։ Որոնք են այն կարևորագույն բնավորության գծերը, սկզբունքները, որ պետք է օժտված լինի կինը, դրանով ընտանիքի խաղաղությունը պահելու, ներդաշնակությունը եւ նույն կերպ էլ տղամարդը, որպեսզի կարողանա կառավարել իր ընտանիքը։ Սկսեմ տղամարդուց։ Այո։ Տղամարդը իր ընտանիքի ապահովությունը շատ հարցերում պետք է ինքը ապահովի։ Այսինքն նյութական է եւ այլ եւ այլ, չնայած հիմա այտենց չի, որ կինը չի աշխատում եւ նյութականի վրա ինքը ժամանակ չի ծախսում, բայց իրականության մեջ սա չի խանգարի, որ էլի տղամարդը մնա ընտանիքի գլուխը որպես ապահովող, իրանց ընտանիքի մնացած անդամները հոր ներկայությունից են ապահովություն ավելի շատ զգում։ Իհարկե, տան պակասությունները որպես ապահովության միջոց կինն է իմանում, որտեվ շատ բաներ կա, որ տղամարդը շատ իմանա, տունը ինչ կա կամ ինչ չկա։ Կինը պետք է տեղ ուղղություն ցույց տա։ Կնոջ բնավորությունը, որ դժվարանում եմ ասել հիմիկվա ժամանակներում, թե գուցե առաջ ելելա, ես չեմ նկատել, որ կանայք երբեմն կարողանում են համոզել տղամարդին մի ուղղությամբ մտածել, որ իրանք են մտածում։ Ես չեմ ասում, այտենց եթե սա լավ կողմ է, քաջալը դեպի լավ է տանում, ուրեմն լավ։ Այո։ Իհարկե, բայց եթե հանգարցակի խտրականություն կա ամուսնու կողքի նկատմամբ, հարազատության, կնոջ ու իրանք այս ուղությամբ համոզում են, որտեվ կինը համոզել գիտի։ Կինը համոզել գիտի եւ ես չեմ ողջունում դա։ Համոզելը պետք է հարազատությունը ստեղծելու մեջ կնոջ այդ կողմը լինի։ Այո, այսինքն կարող ենք մեր այդ մեծ ձեռքբերումը, այսպես առավելությունը օգտագործել դեպի խաղաղությունը, բարեկամությունը, բարություն, այո, առաքինի կինը ով կարա գտնի։ Դժվար է։ Ով գտել է, գանձ է գտել։ Դուք գտել եք վստահ։ Այո, ես վստահ ասում եմ, որ գտել եմ։ Դաշալի է։ Մենք օրինակ ենք վերցնում ձեզանից, որպես գեղեցիկ ընտանիք, որպես խաղաղասեր ընտանիք, որպես իսկապես օրինավոր ընտանիք։ Գեցեք դուք։ Շնորհակալ եմ։ Եվ ի վերջո ձեր խորհուրդը եւ նորաստեղծ ընտանիքներին եւ այն ընտանիքներին, ովքեր արդեն տարիներ, երկար տարիներ շարունակ ապրում են միասին։ Խորհուրդ կտամ մանավանդ նորաստեղծ ընտանիքներին, հարգեն իրանց մեծերին։ Եթե անգամ իրանք առանձին են ապրում, երբ որ մեծերը գալիս են, նկատում են կամ չեն նկատում, գալիս են մի խորհուրդ տալու, լսել է պետք այդ խորհուրդը, որտեվ իմ կարծիքով մեծերը ինչ-որ ճանապարհ են անցել եւ մեծ, չգիտեմ, հայկական այսի կամ ընդհանրապես ազգերի մեջ շատ կա զոհանջի նկատմամբ, չեմ անում ինչ վերաբերմունք, աներ, փեսա եւ այլ սրանք, բայց ամեն դեպքում մեծը զոհանջնելա սիրում իր փեսուն, աներնելա սիրում, հասինել, այսինքն այս մթնոլորտը չպետք է տենց որևէ մեկի դրդմամբ փլուզվի, խաթարվի, պետք է այդ մթնոլորտը միշտ մնա։ Հինը լինի ընտանիքը, նոր լինի ընտանիքը, մարդը միշտ կարիք ունի մեծի, խրատի կարիք ունի։ Ես անկեղծ ասում եմ, հաճախ հորս մորս կարոտում եմ, աներոջսել եմ, զոնքաչսել եմ կարոտում, որտեվ իրանք էլ լավ մարդիկ էին, հիմա լսողները չեմ անում ինչ կասեն, բայց իրականության մեջ մեծերը մտածում են իրանց երեխեքի ընտանիքի բարօրության մասին։ Այո, միանշանակ, այո։ Երանի թե մեր ավակները, մեր ընտանիքի մեծ անդամները միշտ առողջ լինեն, միշտ իրենց միտքը վառ լինի, ժամանակին համահունչ լինի, որպեսզի կարողանան ճիշտ խորհուրդներ տալ այս սերնդին, մի փոքր դժվար է, չէ՞, հիմա։ Այո, այս սերնդի հետ շատ հեշտ չի, ժամանակները իրանց հետ վերել են մի բան, որ մեր
չեմ անում, ասեմ հին սերունդից եմ ես այդքան էլ հին չեմ, բայց այս նոր սերունդը դժվարություններ ունի։ Դե թող մեր սերունդի ականջներն էլ լավ լայն բացվեն, աչքերը լավ բացվեն եւ իսկապես կարողանանք ավակների խորհուրդները ընդունող, լսող եւ ընդունող լինենք։ Ջան եւ ամեն եմ ասում։ Ես շնորհակալ եմ, որ ձեզ նման հրաշալի մարդիկ, որպես մեծ եւ ավակ մարդիկ խորհրդատու մեր կողքին են։ Դուք միշտ առողջ եղեք եւ ձեր խորհուրդները մեզանից անպակաս։ Շնորհակալ եմ։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Այս մեծ աշխարհի այն գողտրի կանկյունը, որ մեր սիրո եւ երջանկության օրյանն է, մեր ընտանիքն է։ Ընտանիք, որ հենված է փոխադարձ սիրո հենքի վրա, կառուցված հարգանքի եւ փոխզիջումների պատերով, լուսավորված ջերմության պատուհաններով։ Ընտանիք, որի երթիկներից դուրս են գալիս հարատևող երջանկության, խաղաղության եւ համբերության քուլաներ եւ տարածվում ողջ շրջակայքում։ Եվ ի վերջո ընտանիք, որի տանիքը աստվածային օրհնության եւ ապահովության մեջ է։ Թող այսպիսին լինեն բոլորիս ընտանիքները։